Իմ քայլը Դաշինքի Շիրակի մարզի վարկանիշային ցուցակում առաջին հորիզոնականը զբաղեցնող պատգամավորի թեկնածու Դավիթ Արուշանյանը նախընտրական քարոզարշավի 10-րդ օրը մեկնարկեց Գյումրու Սուրբիոտ վերքի եկեղեցուց։ Հանուն վաղվա Հայաստանի ընտանիքի հետ մոմեր վառեց, ապաստանալով Աստծո օրհնությունը, կնոջ ու երեխաների զորակցությունը շարժվեց մարզի համայնքներ։ Հաղթական ու վճռական տրամադրությամբ Դավիթ Արուշանյան մեր թիմակիցների հետ ավտոյերտով հասավ Գուսանագյուղ։ Մեր տնտիրը մեր Նոր Հայաստանի մեջ կալանդրվել կանալը չէ։ Նոր Հայաստանի մեջ պատգամավորները բոլորը աշխատելու են ժողովրդի համար։ Իմ քայլը Դաշինքի թիվ 1 թեկնածուն մոմեր վառեց նաև Գուսանագյուղի նորակառույց Սուրբ Աստվածածին եկեղեցուն, որից հետո ավտոերթով շարժվեց Լուսաղբյուր։ Իմ քայլի թեկնածուին այստեղ դիմավորեցին և հյուրասիրեցին գյուղական թոնրի թարմ լավաշով ու պանրով։ Տղեկ ջան, ժողովուրդ ջան, թեկնածուներ ջան, խնդրեմ եմ, դուք հաղթեք, հաջողությունը ձեզ եղնի, հանրապետականների երես էլ չտես։ Իմ քայլը Դաշինքի ծրագրերին այսօր բոլորն են ծանոթ։ Դավիթ Արուշանյանին վստահում են և հավատում, ընտրվելուց հետո միանշանակ կարդարացնի հարազատ մարզի բնակիչների սպասելիքները։ Զրուցելով իրենին, ես ակնկալում եմ, որ կարելի է բան սպասել։ Այդ սպասելը մեր հույսերը արտարացնել է այնտեղ ազգային ժողովում, մեր խնդիրները բարձրացնել։ Լուսաղբյուր համայնքում Դավիթ Արուշանյանը կանգ առավ նաև արցախյան հերոսամարտին նվիրված պուրակում, իր հարգանքի տուրքը մատուցեց զոհված հերոսների հիշատակին։ Չնայած անձրևային եղանակին, Դավիթ Արուշանյանին մեծ ոգևորությամբ և ջերմությամբ դիմավորեցին նաև Իսահակյան համայնքում։ Որպես լավ մարդ, որպես լավ ընտանիքի տղա, որպես ընտանեկասեր, հայ ազգի պիտանի մարդ, մենք հույսը մեր տնում ենք իր վրա, այսինքն մեր քվեն տալիս ենք իրան։ Դավիթ Արուշանյանը այն մարդն է, կարող է մեր հարցերին լուծում տալ, Շիրակի մարզի համար սրտացավ։ Սահմանամերձ Հայկաձոր համայնքում բնակիչները Իմ քայլի թեկնածուին պատմեցին իրենց խնդիրների մասին։ Դրանք վերջնական լուծում կստանան, եթե բոլորը միահամուռ վստահեն մի քաղաքական ուժի, որը գալիս է կերտելու երջանիկ անհատ, հոգատար հանրություն, հզոր պետություն։ Այսօր ժողովուրդը միասնական է, նույն ձևի միասնական դիմեր ժողովուրդը մասնակցենդրություններին, էլի իր քայլը այն է եւս մեկ անգամ։ Շատ ցանկալի է Դավիթ Արուշանյանի նման մարդիկ մեր խորհրդարանում լինեն, մեր մարզի ներկայացուցիչ լինեն ու մեծ հույսեր ենք կապում, լինելու դեպքում գյուղերը չի մոռանա։ Հայ ժողովրդի միասնական լինելն այժմ ավելի կարևորեց Իմ քայլի թեկնածուն, հատկապես երբ մոտ կանգնած լինելով Արևմտյան Հայաստանի սահմանին, Հայկաձորում իր թիկունքում զգաց պատմական հայրենիքի շունչը։ Արևմտյան Հայաստանը, գիտեք, իմ գործունեության, իմ հասուն կյանքի միջև հիմա մեծ մասն է զբաղեցրած, այնինչ ունեցել ենք ու կորցրել ենք մեր ոչ ճիշտ քաղաքականության պատճառով, կորցրել ենք պատմության տաժան էջերի պատճառով, կորցրել ենք մեր ոչ միասնական լինելու պատճառով։ Մենք հիմի միասնական ենք, միասնական արել ենք հեղափոխությունը, միասնական արել ենք հեղաշրջումը, միասնական կանալու ենք ընդրությունների։ Այցելություններ եղան նաև Աղին, Բագրավային, Երազգավոր, Սպայանդուր գյուղերում և Մարալիկում։ Հանդիպումների ավարտին Դավիթ Արուշանյանը շնորհակալություն հայտնեց բնակիչներին վստահության և աջակցության համար և հորդորեց դեկտեմբերի 9-ին կատարել իրենց որոշիչ քայլը՝ միասին ու միասնաբար հեղափոխությունը հասցնել վերջնական ավարտին։ Դավիթ Արուշանյան, Իմ քայլը Դաշինք, 4-րդ թվաթերթիկում, առաջինը։